Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարգելի խորհրդարան, երեք երկու հանձնաժողովների համատեղ նիստը տվեց դրական եզրակացություն, և ես վստահ եմ, որ վաղը խորհրդարանը անպայմանորեն վավերացնելու է Եվրոպական միության մի կողմից, Եվրոատոմի երկրների միջև և Հայաստանի միջև մյուս կողմից համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը։ Կրկին անգամ շեշտեմ, որ սա եզակի համաձայնագրերից է, որի շուրջ Հայաստանի քաղաքական դաշտում կա բացարձակ կոնսենսուս, և դա իսկապես անչափ կարևոր է։ Ես չեմ ցանկանում անդրադառնալ համաձայնագրի բոլոր 386 հոդվածներին, ընդհանրապես նշեմ, որ չկա ոլորտ, որը դուրս է այս համաձայնագրի կարգավորումից, և ինչպես իմ գործընկերներ արդեն հասցրել են ծանոթանալ անգամ հավելվածներին, ամենայն մանրամասնությամբ պարզաբանված է, ճշգրտված է և առաջարկված է խիստ դետալային լուծումներ բոլոր ոլորտներում, կլինի դա քաղաքական, մարդու իրավունքներ, արդարադատություն, անգամ հեղինակային իրավունքի պաշտպանություն, կլիմա, գիտություն, կրթություն, կրկնում եմ, տրանսպորտ և շատ մեծ կարևոր հատված առևտրային հարցերը։ Ես, քանի որ բավականին լուրջ քննարկում եղավ և մի քանի հարցադրումներ, որոնք իրենց մեջ մտահոգություն էին պարունակում, հարց էին պարունակում, այսպես չպարզաբանված, փորձեմ անդրադառնալ այդ խնդիրներին։ Այո, ես համաձայն եմ իմ գործընկերների հետ, որ սա լավություն չէ Եվրոպական միության կողմից, այս համաձայնագրի առաջադրումը Հայաստանի Հանրապետությանը և վավերացումը, սա Եվրոպական արժեհամակարգի ընդհանուր խաղի կանոն է, և իրենք առաջին շահագրգռվածն են ունենալ իսկապես զարգացող կայուն տարածաշրջան և հարևաններ կանխատեսելի։ Եվ համաձայն եմ հնչած մտահոգությունների հետ, որ չի պիտի լինի սելեկտիվ մոտեցում Եվրոպական միության կողմից այն գործընկերների հետ, ովքեր կնքել են ասոցացման համաձայնագիր, և ում հետ հարաբերությունները այլ իրավական շրջանակային փաստաթղթով են կարգավորվում։ Հայաստանը արևելյան գործընկերության կարևոր երկրներից է, ուզում եմ հիշեցնել, երբ որ արևելյան գործընկերության ծրագիրը նախատեսվում էր դեր սաղմնային փուլում, մենք եղել ենք առաջամարտիկը այդ ծրագրի, և այսօր էլ բոլոր ֆորմատներով ամենաակտիվ մասնակիցն ենք, այդ թվում արևելյան գործընկերության խորհրդարանական ձևաչափ Եվրանեստի։ Այնպես որ որքան Հայաստանից է պահանջվելու խիզախություն, ես կանդրադառնամ նաև երկրորդ հատվածին, որտեղ իմ շատ գործընկերներ բարձացրեցին կարևոր մի հարց. Այո, վաղը վստահաբար համաձայնագիրը կվավերացվի, բա հետո մենք ունենալու ենք, իհարկե իշխանության տարբեր ներկայացուցիչների ահավոր նյարդայնացնում է քաղաքական կամք ձևակերպումը, բայց այլ ձևակերպում նրան ինչը անհրաժեշտ է լինելու այս համաձայնագրի բազմաթիվ դրույթներ կյանքի կոչելու համար, ես չգիտեմ, եթե դուք գիտեք, ասեք, ունենալու է քաղաքական կամք կոռուպցիայի դեմ իրական և ոչ թե իմիտացիոն պայքար մղելու համար, ունենալու է քաղաքական կամք մեր դատական համակարգում առկա խայտարակ կոռուպցիոն ռիսկերը կոռուպցիան վերացնելու համար, ունենալու է քաղաքական կամք տնտեսական մենաշնորների դեմ պայքարելու համար, որտև այս համաձայնագրով առաջարկվում են լրջագույն վիրահատական քայլեր, անելու է այդ քայլերը, թե ոչ, որովհետև իմիտացիաների ժամանակը ավարտվել է, ունենալու է քաղաքական կամք մարդու իրավունքների և բազմաթիվ ոլորտներում կարևորագույն խնդիրներ լուծելու համար, եթե ոչ, այս համաձայնագիրը մնալու է Եվրոպական միության և Հայաստանի արտաքին գործերի նախարարության կամար գերատեսչությունների դարակում դրված, որովհետև համաձայնագիրը, կրկնում եմ, ենթադրում է լրջագույն, շատ դեպքերում հեղափոխական, շատ դեպքերում վիրահատական միջամտություններ տարբեր ոլորտներում, տնտեսական մենաշնորներ, հավասար մրցակցային պայմաններ, մաքսային ոլորտում կներեքես անկանոն իրավիճակի վերացում, ներդրումների համար բարենպաստ միջավայրի ձևավորում, որը չի ենթադրելու իմ ներդրող, քո ներդրող և ինչքան ատկատ կտակ այս ներդրումը բերելու համար։ Այնպես որ
Համաձայն են, որ պետք չէ էյֆորիայի մեջ ընկնել համաձայնագրի ստորագրումից, որովհետև սա ընդամենը առաջին, ես կարող եմ ասել, ամենանվազագույն քայլն է լինելու, որից հետո սկսվելու է ամենակարևոր և ամենապատասխանատու քայլը, համաձայնագրի կատարումը, որը պահանջելու է Հայաստանի Հանրապետությունից խիզախություն, բայց նույնքան խիզախություն պիտի պահանջվի նաև Եվրոպական Միության կողմից սելեկտիվ վերաբերմունք ցույց չտալու համար, և պահի իրավիճակի թելանդրանքով այս կամ այն երկրի հանդեպ սուբյեկտիվ որոշումներ կայացնելու համար։ Երկրորդ խնդիրը, որին ես կցանկանայի անդրադառնալ, որը հարցադրումներում հնչեց և ես կարևորում եմ, դա վիզաների ազատականացումն է և դրա հետ կապված մտահոգությունները։ Այո, գաղտնիք չէ, որ Եվրոպական Միության մեր մի քանի գործընկեր երկրներ, այդ թվում մեզ շատ այսպես հարազատ երկրներ լուրջ մտահոգություն ունեն, որ վիզաների ազատականացման դեպքում, այսինքն 90 օր առանց վիզայի ռեժիմ տրամադրելու դեպքում, ինչը կիրառվեց Ուկրաինայի, Մոլդովայի, Վրաստանի դեպքում, կկրկնվի այդ երկրների պատմությունը։ Բոլորիս համար գաղտնիք չէ, որ Ուկրաինայի Հանրապետության տասնյակ հազարավոր քաղաքացիներ և Վրաստանի օգտվելով այս ռեժիմի ազատականացումից խախտել են վիզային ռեժիմի անհրաժեշտ սահմանը և չեն վերադարձել իրենց երկրներ։ Կարող է այս պատմությունը կրկնվել Հայաստանի դեպքում, իհարկե կարող է, և բայց մենք պիտի հասկանանք նաև, որ առաջնորդվել կանխավարկածով, որ եղել է, ուրեմն պիտի խոչընդոտել և չսկսել վիզաների ազատականացման բանակցություններ, մենք ճիշտ մոտեցում չենք համարում։ Ի վերջո, մենք 2013-ին Հայաստանը վավերացրել է Եվրոպական Միության հետ ռեադմիսիայի համաձայնագիրը, և առանձին երկրների հետ էլ մենք քննարկեցինք և պարբերական հաջորդականությամբ վավերացնում ենք ռեադմիսիայի հետ կապված կոնկրետ տեխնիկական խնդիրներ, և վիճակագրությունը ես իմ ձեռքի տակ ունեմ, ովքեր ցանկանում են կարող եմ տրամադրել, բավականին այլևս բարենպաստ է կոնկրետ մեր դեպքում իրավիճակը անօրինական կերպով այլ Եվրոպական Միության այլ երկրներում գտնվող քաղաքացիների օրինական վերադարձի կազմակերպումը։ Ուստի մենք ակնկալում ենք Եվրոպական Միությունից, որ պատշաճ ժամկետներում, և ես հույս ունեմ այդ պատշաճ ժամկետները շատ երկար չեն տևի, սկսել առավել առարկայական բանակցություններ և քննարկումներ վիզաների ազատականացման հետ կապված։ Կարևոր խնդիր բարձրացվեց նաև մեր գործընկերների կողմից խորհրդարանական վերահսկողության մեխանիզմի կիրառումը։ Մենք պետք է հասկանանք, որ հիմնական այսպես հասցեատերերից մեկը, հիմնական շահառուներից մեկը այս համաձայնագրի կատարման դա լինելու է խորհրդարանը և բոլոր հանձնաժողովները, որովհետև բոլոր հանձնաժողովները այս համաձայնագրի ճանապարհային քարտեզում և կիրարկման ընթացքում ունենալու են իրենց կարևոր ներկայացվածությունը։ Եվ պատահական չէ, որ երեք քննարկման ժամանակ ես առաջարկեցի մեր կանոնակարգի ընձեռած հնարավորությունների շրջանակում ստեղծել աշխատանքային խումբ բոլոր հանձնաժողովներից կազմված, որը կկազմի ճանապարհային քարտեզ և նաև ներգրավել քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին, որտեղ ես վստահ պնդում եմ, որ առանց քաղաքացիական հասարակության ակտիվ և անմիջական մասնակցության և նաև առանց լրատվամիջոցների ակտիվ և անմիջական մասնակցության մենք ունենալու ենք ոչ միայն թերի ճանապարհային քարտեզ, այլ նաև ունենալու ենք թույլ և ոչ ամբողջական վերահսկողություն։ Իմ գործընկերը արդեն նշեց, որ համագործակցության կոմիտեն ունենալու է իրավասություն ստեղծել աշխատանքային ենթակոմիտեներ, իսկ դատիկին Թանդիլան հրաշալի հնարավորություն է լինելու ոլորտային ուղություններով ստեղծել ենթակոմիտեներ և յուրաքանչյուր ոլորտի դեպքում կատարել հստակ վերահսկողություն, և նաև արդեն ասվեց, որ հունիսի մեկից համաձայնագիրը, երբ որ կմտնի պայմանական ուժի մեջ, 80%-ը մենք կարող ենք համաձայնագրի կիրառել, նաև այն դրույթները, որոնք շատ կարևոր են խորհրդարանական կոմիտե և առևտրի հետ կապված ներդրումային ոլորտի, գիտության, կրթության ոլորտին բազմաթիվ ուրեմն համաձայնություններ, իրենք արդեն կմտնեն ուժի մեջ։ Միայն ես կարծում եմ կրթության հատվածին
վերաբերող Horizon 2020 ծրագիրը, որ ունի աննախադեպ մեծ բյուջե, 85 միլիարդ եվրոյի հասնող բյուջե, ես կարծում եմ մենք առավելագույնս պիտի կարողանանք օգտվել այդ ծրագրից, որտեղ նա լուրջ հեռանկարներ է բացում երիտասարդների, տաղանդավոր երիտասարդների, կրեատիվ միտք ունեցող երիտասարդների համար։ Մնում է վերջի մեր մտահոգությունը եւ հորդորը Եվրոպական Միության երկրներին, հնարավորինս արագ իրենց ներպետական ընթացակարգերին համաձայն վավերացնել այս համաձայնագիրը, որտեղ բոլորս էլ հասկանում ենք, որ 2019-ի ամռանը սպասվում է Եվրոպական խորհրդարանի ընտրություններ, եւ իսկապես ճիշտ եւ գրագետ կլինի, որ միջև այդ ընտրությունները մենք ունենանք բացարձակ բոլոր կողմերի հետ համաձայնեցված եւ ամբողջապես ուժի մեջ մտած համաձայնագիր։ Սա էր, որ ես ցանկանում եմ ասել, եւ պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին, եթե կլինեն այդպիսի։ Շնորհակալ եմ։